ողջունի բոլորի դեմ պատկանը, որը ուզում եմ փոխանցեմ ձեզ, ինքը այդ աշխիրը մի աղոտկի ժամանակ եմ ստացել, մինչև այդ պատմության վրա կգնամ, ուզում եմ մի խոսք արտամ Աստվածաշնչից, որը իմ համար շատ սիրելի խոսքերից մեկն է։ Ինչու համար է սիրելի, որովհետև այս խոսքի մեջ շարժ կա, գործողություն կա։ Ընդհանրապես կարևոր է իմանալ, որ Աստծո խոսքի մեջ շարժ գործողություն կա։ Երբեք մենք չենք տեսնի Աստծուս մի պատկան, որ դու ոչինչ չես անելու, կամ ինքը ոչինչ չի անելու։ Ուղղակի նստելու ենք, ուղղակի օրերը անցնելու են։ Աստծո յուրաքանչյուր պատկանի մեջ կա առաջարկ, կա հրահանգ, կա գործողություն։ Ու երբ մենք արձագանքում ենք տիրոջը, արձագանքում ենք տիրոջ խոսքին, Աստված ինքն իր բաժին ձևով է շարժվում մեր կյանքերի մեջ, բայց նույն շարժման կարիքը մենք ունենք։ Գիտեք, ամեն անգամ, երբ մենք տիրոջ խոսքն ենք լսում, ամեն անգամ հաղորդություն ենք լսում, ընդունում, կա պատկամ, ով որ էս բաժակից խմե թողի մահը պատմի։ Այսինքն սա գործողության է մղում մեզ։ Տիրոջ գավաթից խմեցիր, հաղորդության գավաթից խմեցիր, հաղորդություն վերցրեցիր, դու ունես հրահանգ Աստծուց պատմելու տիրոջ մահը։ Ու այս խոսքի մեջ նույնպես այդ գործողությունը շատ հստակ է, որ ասում է առաջի Կորինթացիների 15-րդ գլխի 58-րդ խոսքն է, հետևյալն է ասում. «Ուրեմն, սիրելի եղբայրներ, հաստատ եղեք, անշարժ կացեք, ամեն ժամանակ ավելի առաջացեք տիրոջ գործում, գիտենալով, որ ձեր աշխատանքը զուր չէ Տերումը»։ Աստծո խոսքը հստակ ասում է, իհարկե այս խոսքը նաև մեր տարվա պատկանն է, կայունության մասին է խոսքը, հաստատակամության մասին է խոսքը, նաև մեր տարվա պատկանի ամենակարևոր խոսքերից է, որ մենք ունենք, կայունություն և առաջընթաց է մեր տարվա պատկանը, ու այս համարը նորից խոսում է այդ առաջընթացի ու կայունության մասին, հաստատ կացեք և առաջ շարժվեք։ Մենք որպես քրիստոնյաներ այս կյանքի որ ոլորտում էլ դու լինես, թե քո ընտանիքի մեջ, կենցաղի մեջ, ուսման մեջ, առօրյայի մեջ, Աստված պատկամ ունի քո համար, առաջ շարժվի, քանի որ քո աշխատությունը զուր չէ։ Մենք ամեն մեկս ունենք կարիք գործողություն անելու, արջելու, առաջ շարժվելու մեր կյանքի տարբեր ոլորտների մեջ։ Իհարկե, այստեղ խոսքը հստակ ձևով ներկայացնում է Աստվածաշնչյան Աստծո կամքի մեջ առաջ գնալու մասին, բայց մենք ամեն մեկս նաև հասկանում ենք, որ առաջ խաղացումը Աստծո կամքն է մեր կյանքի յուրաքանչյուր ոլորտի մեջ։ Մարդիկ, ովքեր առաջ չեն գնում, իրանք չունեն կյանքի նպատակ։ Բայց մարդիկ, ովքեր առաջ են գնում, իրանք ունեն նպատակ, իրանք հստակ նպատակներ են դրել իրանց առաջ ու գնում են դեպի այդ նպատակները, նաև հոգևոր կյանքի մեջ կան հստակ նպատակներ, որոնք մենք ունենալու ու առաջ են գնալու։ Մեկ ուրիշ տեսանկյունից, որ ուզում եմ այս խոսքին նայենք, հետևյալն է. առաջ գնալ նշանակում է հետ չնայել, առաջ գնալ նշանակում է կանգնած չմնալ, առաջ գնալ նշանակում է անցյալով չաբրել, անցյալի արժեքներով չաբրել։ Ու երբ ընդհանրապես մենք սկսում ենք նայել Աստծո կամքը այս առաջ գնալու համար, գիտեք, իրականության մեջ մենք որպես քրիստոնյաներ, որպես բանական մարդիկ շատ անգամ հակված ենք հետ նայելու։ Քանի՞ս տեք երբևի հետ նայել, երբևէ հետ նայում։ Ախ, երանի թե երեք, երեկվա օրը լավն էր, անցյալում հիշում եք այդ սովետի ժամանակվա այդ եշիկները, այդ գողությունները, ինչքան լավ ժամանակներ էր, ափսոս անցավ գնաց այդ ամենը։ Գիտեք, մենք որպես մարդիկ հակված ենք անցյալով ապրելու, մենք միշտ հետ ենք նայում, բայց Աստծո խոսքը ասում է առաջ գնա։ Մենք միշտ նայում ենք վաղվա երեկվա օրվան ու ոչ թե վաղվա օրվան, բայց Աստված մեզ կանչել է ներգայի մեջ մենք նայենք վաղվա օրվան, ներգայի մեջ մենք նայենք ապագային, մենք տեսնենք ապագան։ Ու այդ պատճառով Աստված, երբ որ շատ ու շատ խոստումներ է տալիս իր ժողովրդին, որն է պատճառը, ինքը տեսնում է ապագան։ Աստված ինքը գիտե տեղյակ է անցյալից, բայց Աստված չի մնում անցյալի մեջ։ Ու կարևոր է, որպես քրիստոնյա մենք նույնպես չմնանք անցյալի մեջ, մենք նույնպես ունենանք որոշում առաջ շարժվելու։ Այս խոսքի մեջ եղած այդ առաջ գնացեք, առաջ շարժվեք խոսքը իրականում շատ կարևոր է մեր համար, որպես մենք տեղում չկանգնենք։ Մեկ ուրիշ համար, որ ուզում եմ կարդամ նորից Կորինթացիների թղթից,
Արդեն մենք տեսնում ենք 2-րդ Կորինթացիների 5-րդ գլխի մեջ, Պողոս առաքյալը ինքը անգամ, ես այսօր առավոտ ուշադրություն եմ դարձրել, խոսում է վարտապետական մի շատ կարևոր բանի մասին, ու հանկարծ ինքը շեշտը դնում է հետևյալի վրա. Եթե մենք նայենք 16-րդ համարին, 15-րդ համարին, տեսնենք հետևյալը. Եվ ամենի համար մեռավ, որ կենտանի լինողները այլևս ոչ թե իրենց անձերի համար կենտանի լինեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռավ և հարություն առավ։ Խոսում է Հիսուսի մասին, ով մարմնով էր եկե ու խաչի վրա մահացավ։ Ուրեմն այսուհետև մենք ոչ ոքի չգիտենք մարմնի կողման է, թեև Քրիստոսին գիտենք մարմնի կողման է, այլ հիմա այլևս չգիտենք։ Գիտեք, այս համարը շատ խորիմաստ համար է։ Առաքյալ ասում է Քրիստոս մարմնով եկավ, մենք Քրիստոսին գիտենք, որպես մեկով մարմին դարձավ ու մեր մեջ ապրեց, մեր մեջ քայլեց, բայց այլևս մենք ոչ ոքի չգիտենք մարմնով եկած, որովհետև Քրիստոս անցյալի մեջ եկե խաչի վրա իր գործը կատարել էր։ Գիտեք, անգամ այս համարին, եթե մենք ուշադրություն դարձնենք ընդանուր աստվածաբանության մեջ, քրիստոնեությունից հետո մենք գիտենք նորից մարտիկ են եկել ու կարծես թե փրկության ուղի են տվել, բայց Պողոս առաքյալը ասում է այլևս երբեք ոչ ոքի մենք էլ չենք իմանալու մարմնի կողման է։ Միակը Հիսուսն է, ով եկավ մարմնի կողման է, ու այլևս մենք չպետք է փնտրենք մեկին, ով գալու է մարմնի կողման է, մարմնավոր ձևով փրկության ճանապարհ տալու։ Ու հաջորդ խոսքը շատ հրաշալի խոսք է, որ ասում է, ուրեմն եթե մեկը Քրիստոսում է, նոր ստեղծված է, և հները անցան, և ահա ամեն բան նոր է։ Մենք Քրիստոսի մեջ ենք, և մենք նոր ստեղծված ենք, և հները անցավ ու ամեն բան նոր է։ Անգամ քրիստոնյական կարևոր բաների համար առաքյալը ինքը ուղղակի ասում է, այդ հները կատարվել են, անցել են, հիմա ամեն բան նոր է ու մենք շարժվելու ենք այդ նորի մեջ։ Մենք շարժվելու ենք այլևս չնայելով հնին ու սպասելով հնին մեր կյանքի մեջ, որովհետև անգամ Հիսուսը ինքը զգուշացնում և ասում է, շատերը կասեն, ահա Հիսուսը այստեղ է կամ այնտեղ, բայց միք հավատացեք նրանց, ու առաքյալը ինքը այս խոսքը հաստատում է, որ այլևս Քրիստոս մարմնի կողման է չի գալու, թեև Աստծո կամքն էր, որ ինքը մարմնի կողման է եկավ երգիշ, և խաչը բարձրացավ, մահացավ, հարություն առավ և համբարձվեց։ Բայց առաքյալը մի կարևոր բանի վրա շեշտ է դնում, հները անցան, ահա ամեն բան նոր է։ Այսինքն անգամ մեր կյանքի մեջ այն, ինչը երեք տեղի է ունեցել ու եղել է Աստծո կամքի համաձայն, Աստված այսօր նոր ծրագիր ունի քո համար։ Այն, ինչը դու ունեցել ես երեք հայտնությամբ Աստծով լցված, Աստված այսօր նոր բան ունի քո համար, նոր հայտնություն ու նոր պատգամ ունի։ Ու կարևոր է, որպես մենք ամեն մեկս ուղղակի գիտակցենք, ամեն անգամ, երբ որ մենք կներեք հետ ենք նայում մեր անցյալին, ուղղակի այդ անցյալը կանգնեցնում է մեզ, այդ անցյալը դառնում է ամենամեծ խոչընդոտը մեր կյանքերի մեջ, մեր առաջխաղացման համար, այդ անցյալը պահում է մեզ կարծես իր ճիրանների մեջ և թույլ չի տալիս, որպես մենք շարժվենք դեպի ապագա։ Գիտեք, իրականության մեջ շատ մարդիկ անգամ իրենց անձնական կյանքի ունեցած խնդիրների պատճառը անցյալին նայելն է։ Գիտեք, ինչու համար մարդիկ չեն կարող իրար ներել, որովհետև մտածում են անցյալում ինքը ինձ վիավորել է, այդ ամենը անցյալ է, այդ ամենը անցավ, այդ ամենի մասին այլևս մի հիշի, այդ ամենի մասին այլևս մի խոսա, այդ ամենը անցյալի մեջ է, Աստված նոր բան ունի քո համար, Աստծո խոսքը ասում է հները անցան, և ահա ամեն բան նոր է, դու երբեք չես կարողանա ներել, եթե շարունակում ես նայել քո անցյալին, դու երբեք չես կարողանա շարժվել այն ապագայի մեջ, որը լցված է Աստծո օրհնությունով, քանի դու ապրում ես անցյալով, քանի դու հիշում ես անցյալը և կապված ես այդ անցյալի հետ։ Անցյալի արժեքները, մտքերը, խնդիրները, դժվարությունները, անգամ անցյալի մեջ եղած երանելի վիճակը, քանի դու պետում ես քո ներկայի մեջ, դու չես կարողանա ավելի ավելի առաջ շարժվել։ Բայց տիրոջ խոսքը ասում է, ահա հները անցան և ամեն բան նոր է, հները անցան և ամեն բան նոր է։ Ու ես ուզում եմ Աստծո խոսքից բերեմ մի շատ գեղեցիկ օրինակ Հին Կդագարանից, որը հենց իմ համար հայտնություն էր աղոտքի ժամանակ, որը ունեի։ Գիտեք, կա մի պատմություն Հին Կդագարանի մեջ,
աշխարհի ամենաստեղծվելուց անմիջապես հետոյի մեջ գտնվող ժամանակահատվածում, գուցե երկիրը մոտ մի քանի 100 տարի էր, որ ինքը գոյություն ուներ, կամ 1000 տարի Աբրահամի ժամանակահատվածում էս պատմությունը տեղի ունեցել։ Մենք տեսնում ենք մի պատմություն Աբրահամի ազգական ղովտի հետ կապված։ Իհարկե վստահ եմ շատերդ պատմությունը գիտեք, բայց պատմությունը հետևյալն է. Եպրա ղովտը վերցրեց իր ընտանիքին ու գնաց Սոդոմ և Գոմոր բնակվելու համար, իրանք հաստատվեցին այդ վայրի մեջ, որովհետև այդ վայրը ավելի բերի էր, ավելի առատ էր, աշկի տեսածով ավելի ավելի լավն էր, երբ ղովտը բաժանվավ Աբրահամից։ Գիտեք, անգամ մենք տեսնում ենք ինքը սկսեց մարմնավոր քայլել, բայց մի կարևոր բան տեղի ունեցավ, երբ ղովտը գնաց Սոդոմ Գոմորի կողմեր, ընդեղ իր ընտանիքը հաստատվավ այդ երկրում, մենք Ծննդոց գրքի 19-րդ գլխի մեջ տեսնում ենք այդ պատմությունը, հանկարծ Աստծոց հրեշտակներ եկան Աբրահամին, քանի որ Աբրահամ Աստծո բարեկամ էր և զրուցեցին Աբրահամի հետ։ Ու զրույցը հետևյալն էր, մենք գնում ենք Սոդոմ Գոմորը կործանելու, Աբրահամը սկսեց բարեխոսել, քանի որ իր եղբոր որդին գտնվում էր Սոդոմ Գոմորին, Գոմորի մեջ, սկսեց 50 հոգի, մինչև իջավ 10 հոգի, իջավ 5 հոգի, եթե անգամ 5 աշտար լիներ Աստված չէր կործանելու, բայց մենք պատմության միջից տեսնում ենք անգամ այդ 5 աշտարը չկար, ու հետո երբ որ հրեշտակները գնացին ղովտի տուն, ղովտը իրանց հյուրընկալեց, հետո հրեշտակները չեմ ուզում պատմության մանրամասների մեջ մտնենք, հետո հրեշտակները ղովտին ու իր ընտանիքին դուրս հանեցին Սոդոմից ու Գոմորից և ասացին, հետմիկ նայեք, այլ փախեք ես քաղաքից։ Գիտեք, Աստծո խոսքը հենց շատ ընդամենը մեկ համար եմ ուզում կարդալ, Ծննդոց 19-րդ գլխից, մենք տեսնում ենք ղովտի կինը, ով կապված էր իր անցյալի հետ, ով կապված էր իր ունեցվածքից, ով կապված էր անցյալից ու հնից, Աստծո խոսքը ասում է, և նրա կինը հետևին նայեց և աղե արծան դարձավ։ Ինչու համար աղե արծան դարձավ, որովհետև հետ նայեց։ Մենք այս օրինակի մեջ, այս պատմության մեջ, գիտեք, մենք ամեն մեկս մեր կյանքի մեջ, իհարկե ես նորից կանդրադառնամ այս պատմությանը, անգամ հետմի նայեր քո անցյալի մեջ եղած ցավերին, հետմի նայեր քո անցյալի մեջ եղած դժվարություններին, որովհետև ամեն անգամ, երբ որ դու հետ ես նայում, այդ ցավերը սկսում են կենտանանալ քո մեջ, այդ տառապանքները նորից ու նորից սկսում են բարձրանալ, ամեն անգամ հետ նայելով դու խարսխում ես ինքդ քեզ անցյալի մեջ, դու սկսում ես կամուրջներ կառուցել անցյալի հետ, որը քեզ կարգելի առաջ շարժվելու համար։ Մենք տեսնում ենք, քանի որ ղովտի կնոջ սիրտը կապված էր իր անցյալի հետ, իր հարստության հետ, անցյալի լավ երջանի գորերի հետ, անգամ այդ պիրծ ու անօրեն քաղաքում որն էր երջանկությունը չեմ հասկանում, բայց ղովտի կինը ուներ երջանկություն, ուներ հարստություն, ու ինքը հետ նայեց, ու իր հետ նայելու պատճառով ինքը աղե արծան դարձավ։ Ինչու համար աղե արծան, գիտեք, երբ որ մենք ասում ենք աղե արծան, ես չգիտեմ ինչ ձևի աղ էր, արդյոք են աղն էր, որը մենք այսօր օգտագործում ենք, թե ուրիշ հանկանյութ էր այդ աղը, որի մասին խոսում է, բայց ես որոշակիորեն սկսեցի նայել աղի հատկությանը, աղը ինքը կարծր հանկանյութ է, երբ որ մենք հետ ենք նայում, մենք կարծացնում ենք մեր անձերը ապագայի համար, երբ որ մենք հետ ենք նայում, սկսում ենք փնտրել անցյալը, անցյալի լավ ժամանակները, սկսում ենք ապրել հիշողություններով, մենք ինքներս մենք կարծրացնում ենք մեզ ապագայի համար։ Ղովտի կինը ինքը աղե արծան դարձավ։ Հաջորդ բան է, կարծր հանկանյութը ինքը շուտ կոտրվող է, շուտ փշրվող է։ Երբ որ մենք սկսում ենք հետ նայել, մենք կոտրվում ենք այս կյանքի դժվարությունների պատճառով։ Դու այլևս չես կարող առաջ շարժվել, այլևս չես կարող առաջ գնալ քո ախտանակների մեջ, որովհետև անընդհատ, երբ որ դու հետ ես նայում, քո ունեցած խնդիրների պատճառով դու կոտրվում ես, ու դու էլ չես ուզում առաջ շարժվել, ուղղակի հետմի նայեք, քանի որ Տերը քեզ կանչել է առաջ նայելու և առաջ շարժվելու համար։ Ուզում եմ, որպեսզի ամեն մեկը ձեր մտքում, այս պատգամը վերցնելով սկսեք նայել ձեր կյանքի ընկերներին, որի մեջ դուք հետ եք նայել։
գիտեք, անգամ կա ժամանակ, մենք հաճախակի սիրում ենք անցած բաների մասին հիշել, պատմել, հատկապես այն դժվար ժամանակների մասին, անգամ ձեր դժվարությունները դատարեք հիշել, ձեր դժվարությունները անգամ դատարեք հիշել, որը ունեցել եք անցյալում, մի թույլ տվեք, որպես ձեր կյանքի մեջ բարձրանա այդ ցավի տառապանքի զգացողությունը, որը ձեզ կկոտրի ես երկրի վրա ունեցած պատերազմի մեջ. Աստված մեզ կանչել է առաջ նայելու և առաջ շարժվելու համար. Նաև աղը մենք գիտենք, աղը ինքը հալվում է ջրի ազդեցությունից, ինքը շուտ լուծվում է. Եթե որ մենք հետ ենք նայում, այս հանկանյութն է մեր մեջ սկսում բարձրանալ, մենք սկսում ենք լուծվել ամեն ինչի հետ, ամեն ինչի հետ փորձում ենք հարմարվել, այլևս չկա սկզբունք, այլևս չկա արժեքներ, մենք ուղղակի ամեն բանի հետ սկսում ենք հարմարվել, մեկ դառնալ, լուծվել ու ոչնչանալ, բայց Աստծո կամքը մեր առաջ խաղացումն է, Աստծո կամքը մեր առաջ շարժվելն է։ Ուզում եմ միասին նայենք Եսայի մաշկարեություն 43-րդ համարը, որը շատ հրաշալի պատկամ ունի Աստված մեր ամեն մեկին ուղված, ու շատ անգամ ես իմ կյանքիս մեջ իրականում ապրում եմ ես պատկամի հիման վրա, քանի որ տիրոջ խոսք է դեվյալն է ասում։ Եսայի մաշկարարության 43-րդ գլուխ 18-րդ համար ասում է, առաջինները մի հիշեք և հին բաները միք մտաբերեք։ Ստեղ կա հստակ պատկամ, առաջինները մի հիշեք և հին բաները միք մտաբերեք։ Ինչու համար շարնագության մեջ տիրոջ խոսք ասում է դեվյալը, ահա ես նոր բան եմ անում, հիմա կհայտնվի, մինչև որ չիմանաք, մինչև որ իմանաք, այսինքն Աստված ինքը նոր բան ունի քո կյանքի մեջ անելու, քանի դու հիշում ես անցյալը, այդ նոր բանը չի կարող գալ քո կյանքի մեջ, քանի ստեք ուզում նոր բան ձեր կյանքերի մեջ, քանի ստեք ուզում Տերը նոր հրաշներ անի ձեր կյանքի մեջ, քանի ստեք ուզում Տերը նորը բերի ձեր կյանքի մեջ, դատարեք հինը հիշելուց, դատարեք հնի մասին խոսալուց, դատարեք հնով ապրելուց, Աստծո խոսքը ստակ ասում է, հին բաները մի հիշեք, քանի որ ես ամեն բան նոր եմ անում, գիտեք երկիրը լցված է ցավով ու տառապանքով, այն ճանապարհը, որը մենք բոլորս անցել ենք կամ տեսնում ենք, այդ ճանապարհի մեջ ցավ ու տառապանք կա, ու մենք ամեն մեկս ունենք կարիք գիտակցելու, այդ ցավն ու տառապանքը հիշելով, մենք չենք կարող օրհնության գնալ, այդ ցավն ու տառապանքը հիշելով, մենք չենք կարողանա շարժվել այն ապագայի մեջ, որը Տեր ունի մեր ամեն մեկի համար, եթե ուզում ես ապագա օրհնված լինի, հին բաները մի հիշի, որովհետև Տերը նոր բան ունի, ու շարնագության խոսքը ասում է, նաև մի ճանապարհ եմ շինելու անապատում, ամայի տեղերում էլ գետեր, Աստված ինքը խոստանում է մի ճանապարհ անապատի մեջ, գետեր անապատի մեջ, ահա ինչ ունի Աստված ամեն մեկիդ համար, կարող ես ասել անապատի մեջ Տերը իմ համար ճանապարհ ունի, անապատի մեջ Տերը իմ համար գետեր ունի, այսինքն սա է մեր ապագան, սա է տիրոջ խոստումը, ու մենք ամեն մեկս ունենք կարիք շարժվելու այս խոստումի մեջ, մենք ամեն մեկս ունենք կարիք առաջ գնալու դեպի այս խոստումները, գիտեք շատ ու շատ քրիստոնյաներ ուղղակի իրանց կյանքի մեջ կանգնում և ասում են, Տերը խոստացել է, ինչու համար չի եղել, իմ կյանքի մեջ չկա այդ փոփոխությունը, իմ կյանքը շարունակում է մնալ անապատային վիճակի մեջ, պատճառներից մեկը դեպիալն է, դատարիր հինը հիշել, դատարիր ապրել անցյալով, ամուսինները չեն կարողանա իրար հետ ունենալ հաշտ ընտած, քանի իրանք հիշում են անցյալը, քանի իրանք խոսում են անցյալի ցավի ու տառապանքի մասին, անցյալի վերկերի մասին, երբ դատարեցին խոսելուց, երբ դատարեցին անցյալը հիշելուց, իրանք կգնան իրանց օրհնյալ ապագայի մեջ, քանի մենք հիշում ենք անցյալը, մենք չենք կարող շարժվել օրհնության մեջ, գիտեք անգամ եթե մենք վերցնենք մեր ազգի մագաշտակով, նույնպես մենք ամեն մեկը սրա կարիքը ունենք, անգամ մեր ազգը դատարելու է հիշել հինը, շատ անգամ մենք ապրում ենք, ծովից ծով Հայաստան ենք եղել, այո եղել ենք, բայց ինչ ունինք այսօր ու ինչ ենք ունենալու վաղը, որքան մենք հիշենք այդ անցյալը, մեր պատմությունն է, մենք երբեք չենք մոռանալու, բայց երբեք ու երբեք այդ անցյալով մի տառապի, այդ անցյալով մի տառապի,
Այո, կար ժամանակ, ժամանակները փոխվում են, ազգերը փոխվում են, իրավիճակները փոխվում են, մենք այսօր ունենք այն, ինչը ունենք, բայց ամենակարևորը, ունենք Աստծո խոստում և ապագա, որ ասում է անապատի մեջ գեդեր կբացեմ, անապատի մեջ ճանապարհ կկառուցեմ, որպեսզի դու ընտանաս այդ ճանապարհով, սա է Աստծո պատգամն ու խոստումը, ու մենք ամեն մեկս ուղղակի ունենք կարիք ամուր վերցնելու այս խոսքը, ամուր կպնելու այս խոսքից, գիտեք իրականության մեջ շատ ու շատ դեպքեր կա ու շատ ու շատ պատմություններ կա, ուղղակի ուզում եմ ամեն մեկը ձեր կյանքի մեջ ունենակ մի կարևոր ու հստակ որոշում, քո ամուսնական հարաբերության մեջ, քո երեխաների հետ հարաբերության մեջ, եկեղեցու մեջ եղած հարաբերության մեջ, քո աշխատավայրումը դեղած հարաբերության մեջ, քո անցած կյանքի դժվարին ճանապարհի խնդիրների մեջ, դատարիր հիշել հինը և ապրել հնով։ Գիտեք իրականության մեջ մենք այդ հինը երբեք չենք մոռանա, բայց ուրիշ բան է չմոռանալը, ուրիշ բան է ապրել այդ հնի մեջ, ուրիշ բան է անցյալը դա ամեն ժամանակ բերել ներկայի մեջ, հիշել անգամ անցյալի լավը կամ վատը, անգամ մարդիկ շատ անգամ հիշում են անցյալի լավը, գիտեք իրականում իրանք դժգոհում են իրանց ներկայից, ամեն անգամ երբ որ մարդիկ հիշում են իրանց անցյալի լավը, իրանք ակամայից դժգոհում են իրանց ներկայի վատից, անգամ չգիտակցելով, իրանք տրդնջում են իրանց ներկայի վատից, Աստծո խոսքը մեզ ուղղակի հրահանգ է տալիս, առաջինները մի քիշեք, և հին բաները միք մտաբերեք, ու իմ հայտնությունս հետևյալն էր, որ անգամ եթե մենք հիշում ենք, դատարենք անընդհատ խոսել, դատարենք անընդհատ խոսել, գիտեք շատ անգամ մարդկային հարաբերության մեջ, երբ որ խոսում ես մարդկանց հետ, մարդիկ չեն խոսում այն, ինչը այսօր ունեն, խոսում են այն, ինչը երեք տեղի է ունեցել, ինքը այս ժամանակ ինձ ես խոսքը ասաց, անգամ եղել է տարբեր զրույցների մեջ ասել եմ, տես մարդիկ փոխվում են, մարդկանց մտածելակերպը փոխվում է, համաձայն եք իմ հետ, համաձայն եք, որ այն, ինչ դու խոսել ես մեկ տարի առաջ, այսօր էլ չես խոսի, այն, ինչ ձևի մտածել ես մեկ տարի առաջ, արդահայտվել ես մեկ տարի առաջ, այսօր շատ բան փոխվել է, ինչու համար, որովհետև քո աշխարհայացքն է փոխվել, ավելի դու հասունացել ես փորձառաբար, ավելի հասուն ես դարձել, դու այլևս այդ մոտեցումը չես ցուցաբերի, բայց հանկարծ մեկը հիշում է 5 տարի առաջ այս խնդիրն ու այս դժվարությունն եղավ, այդ ամենը ուղղակի թող 5 տարվա մեջ, դատարիր ապրել անցյալով, կանգնի քո ներկայի մեջ և գնա տիրոջ խոստման մեջ, որ ասում է անապատի մեջ ճանապարհ կբացեմ, գիտեք ինչ է նշանակում անապատի մեջ ճանապարհ, եթե անգամ մենք վերցնենք փոխաբերական իմաստով, մեր ազգը այսօր անապատի մեջ է, բայց ես հավատում եմ մենք Աստծո խոստում ունենք, այդ անապատի մեջ ճանապարհ կա, այդ անապատի մեջ ճանապարհ կա Հիսուսի անունով, ու այդ ճանապարհի մեջ, որը գտնվում է այդ անապատում, Աստծո խոսքը ասում է ջրի աղբյուրներ ու գետեր կան, Տերը գետեր կբացի այդ անապատի մեջ, անգամ մեր ազգի համար խոստում կա գետեր և օրհնություններ ունենալու, ուրեմն արեք կանգնենք ես հավատքով, անգամ երբ որ մենք եկեղեցում կոչ ենք անում ծոմ և աղոտքի օր, գիտեք կարևոր է, որպես դու հավատքով կանգնես, ոչ թե ուղղակի թե ասել են, ես էլ ծոմ պահեմ, կաղոտենք միասին եկեղեցում, ինչի ես հավատում դու, ես հավատում եմ լավագույնին ու օրհնությանը, հավատում եմ հրաշքին ու Աստծո ողորմությանը, հավատում եմ Աստծո շնորհքին, Աստծո կտությանը, հավատում եմ տիրոջ խոսքին, որ ասում է խնդրեցեք և կտրվի ձեզ, արեք մեր հավատքը արձակենք տիրոջ խոսքի հենքի վրա ու կանգնենք այդ դիրքով տիրոջ առաջ, անգամ եթե քո աղոտքը լցված է անհավատությամբ կամ քո աղոտքի մեջ չկա հավատք, դու քո աղոտքի պատասխանը չես ունենա, բայց ամեն անգամ երբ որ կկանգնես տիրոջ առաջ, հավատա դու կանգնել ես երկինք գետին ստեղծող Աստծո առաջ, ու գիտեք շատ անգամ մի կարևոր խոսք, որը մենք ծառայողներով շատ անգամ խոսում ենք, մենք Աստված ունենք, ես և դու Աստված ունենք, ամենակարող Աստված է մեր Աստվածը,
ու ինքը լսում է մեր աղոթքները, ինքը լսում է այս ազգի հառաչանքը, ինքը տեսնում է այն ցավն ու այն դժվարությունը, ինքը ներկա է քո աղոթքի մեջ, այ մենք սրան ենք հավատում, ու Աստծո խոսքը ասում է, եթե հավատում ենք, որ լսում է, ուրեմն հավատում ենք նաև, որ կպատասխանի մեր աղոթքներին, ինչու համար, որովհետև նա լսում է և նա լավագույն պատասխանը ունի, հները անցան և ամեն բան նոր է Հիսուսի անունով, ուզում եմ կանգնես ոտքի աղոթքի մեջ, ուղղակի մենք հայտարենք ամեն մեկը ձեր կյանքի մեջ, այս հայտարությունը արեք, հները անցան և ամեն բան նոր է, ես գիտեմ շատ երեխաների, ովքեր չեն կարողանում ներել իրենց ծնողներին, որովհետև հնին են նայում, գիտեմ շատ հարաբերությունների մեջ, հարս կիսուր հարաբերության մեջ, տարբեր տարբեր բարեկամական հարաբերության մեջ, չեն կարող հաղթահարել և շարժվել օրհնության մեջ, որովհետև հնին են նայում, կան շատ քրիստոնյաներ, որոնց կյանքի անապատի մեջ ճանապար չկա, որովհետև իրանք հնին են նայում, ամեն մեկը ունեցեք մի կարևոր որոշում, դատարեք հնին նայելուց, դատարեք անցյալին նայելուց, նայեք ներկային և հավատքով տեսեք են ապագա օրհնությունները, որը Տերը ունի իր զավակներու իր եկեղեցու համար, սիրելի այս շնորհակալ են քեզ և օրհնում են քո ավիտենական անունը, մենք բարձրացնում ենք քո սուրբ անունը Տեր, և ասում ենք շնորհակալ ենք Տեր, որ հները անցան և ամեն բան նոր է, շնորհակալ եմ Աստված իմ, որ դու ամեն բան նոր ես անում, որ դու ամեն բան նոր ես անում իմ կյանքի մեջ, քո եկեղեցու մեջ, ուզում եմ իմ հետ ասես, որ իմ կյանքի մեջ ամեն բան նոր է, ամեն մեկը ձեր ձեռքը դրեք ձեր վրա և հայտարեք, իմ կյանքի մեջ ամեն բան նոր է, և ես ընդունում եմ այդ նորը իմ կյանքի մեջ, շնորհակալ եմ Աստված իմ, շնորհակալ եմ Աստված իմ, շնորհակալ եմ Աստված, ամեն մեկիս կյանքի մեջ Տեր, դու բեր մտքի փոփոխություն, որպես մենք փոփոխված մտքով կակնենք քո ներկայության առաջ, որպես մենք հավատքով ընդունենք, որ մեր կյանքի և մեր ազգի անապատի մեջ դու ճանապարհ ես բացանում Տեր, և այդ ճանապարհի մեջ ջրի աղբյուրներ, գետեր, մենք այս ամենը ուղղակի հավատքով ընդունում ենք Աստվածին, և Տեր Հիսուսյանով ես օրհնում եմ քո ժողովրդին,